Lernein Karabaghi hakamartutsyan karkhavorman ughinerin en khnarkel Hayastani varchapet Nikol Pashinyan-e yev YHK Miski khmbi Frantsiatsi hamanakhaga Stefan Viscontin 3 kayatsats handipman zhamanak. Zrutsakisnern ait hamatekstum entgtsel en Miski khmbi hamanakhagayutyan gortsuneyutyan karevorutyuna. Nuyn ore Frantsiatsi hamanakhagayin entunel e artgortsnakharar Ararat Mirzoyan-e. Handipman masnakisnern entgtsel en Karabaghian hakamartutsyan khagakh karkhavorman gortsentatsi verskhsman arajeshtutyun Miski խմբի համանախագահության Հովանու ներքո Միրզոյանը վերաստատել է, որ հայկական կողմը սատարում է Արցախյան երկրորդ պատերազմից հետո Միսկի խմբի համանախագահության համատեղ հայտարարություններով հնչեցված դիրքորոշումը. Հայաստանի մարդ իրավունքների պաշտպանը ներկայացրել է փաստահավաք աշխատանքի արդյունքները, որն արվել է Երևան Կապան միջպետական ճանապարհին Գորիս Որոտան բնակավայրի հատվածում ադրբեջանական իշխանությունների տեղադրած ոստիկանական հենակետի վերաբերյալ։ ՄԻՊ-ն արձանագրում է, ադրբեջանական ոստիկանական հենակետի տեղակայումից հետո բացահայտվել է ճանապարհի նշված հատվածում տեղադրված ընդհանուր թվով 10 տեսախցիկ, դրանցով ակնհայտ ֆիքսվում են բոլոր մեքենաների պետհամարանիշները, ուղևորների քանակը, նրանց վարորդների դեմքերը։ Ոստիկանական հենակետում մշտապես ծառայությունը իրականացնում ինքնաձիգներով եւ այլ զինատեսակներով ցուցադրական զինված ադրբեջանական առնվազն 4 ծառայող։ Հենակետի անմիջապես հարևանությամբ ճանապարհի վրա տեղադրված են արգելապատնեշներ։ Զինված ծառայողները առանց որևէ օրինական հիմքերի կանգնեցնում են այդ ճանապարհով օրինական հիմքերով երթևեկող իրանական պետհամարանիշներով բեռնատար ավտոմեքենաներ, վարորդներից առանց օրինական հիմքերի պահանջում են փաստաթղթեր եւ տարբեր չափի դրամական մուծումներ։ Ըստ ազանգերի իրանական վարորդները վճարել են մի դեպքում 3000 դրամ, մյուս դեպքում 10000 դրամ, երրորդ դեպքում 120 դոլար, չորրորդ դեպքում 50 դոլար եւ այլն։ Ըստ մի շարք ազանգերի ադրբեջանական զինված ծառայողներ Իրանի վարորդներին ներկայանում են, որ իրենք հայ են։ Այսպիսով արձանագրում է ՄԻՊ-ը, նշված բոլոր արարքներն այդվում կապված ոստիկանական հենակետի հետ առաջացնում են մարդ իրավունքների զանգվածային ոտնահարումներ, ուստի թե ադրբեջանական ոստիկանական հենակետն արգելապատնեշները, թե զինված ծառայողները պետք է անհապաղ հեռացվեն։ Ի դեպ, նկատենք, Ադրբեջանի պետական Մաքսային կոմիտեն անդրադարձել է ստեղծված իրավիճակին։ Նշվում է, թե իբր Ադրբեջանի Մաքսային օրենսդրության 210 հոդվածի համաձայն հարկման են ենթակա օտար պետությունների տրանսպորտային միջոցները, որոնք երկիր են մուտք գործում և դուրս գալիս։ Երեք Ռուսաստանի Մուլինո զորավարժարանում մեկնարկել է Զապատ 2021 համատեղ ռազմավարական զորավարժության հիմնական փուլը, որին հետևել է նաև Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Ուսումնամարտական գործողությունների հիմքում վերջին ռազմական գործողությունների փորձն է, մասնավորապես Սիրիայի Արաբական Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում։ Մշակվել են նաև համատեղ զորքերի գործողությունների նոր տարբերակներ և մեթոդներ, ասված է Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Զապատ 2021-ը մեկնարկել է սեպտեմբերի 10-ին, կտևի 1 շաբաթ։ Հայաստանի պաշտպանության նախարարը սեպտեմբերի 15-ից 16-ը մասնակցելու է Դուշանբեում կայանալի Խաբկի կանոնադրային մարմինների համատեղ, ինչպես նաև հավաքական անվտանգության վեաժողովի նիստերին։ Զոհված զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները 3 իրականացվել են հարավային թևում Հադրութի շրջանում։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացնում է, հայտնաբերվել է եւս 2 հայ զինծառայողի աճյուն, նրանց ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Անցնող 10 ամիսների ընթացքում ընդհանուր հայտնաբերվել եւ տարանվել է 1665 աճյուն։ Վարչապետի աշխատակազմը համապատասխան նախագծով առաջարկում է պետական բյուջեի միջոցների հաշվին ապահովել Հանրապետության նախագահի, վարչապետի և ազգային ժողովի նախագահի ընտանիքի անդամների Հայաստանում գործող բժշկական կազմակերպություններում բժշկական օգնությունն ու սպասարկումը։ Նախագծով առաջարկվում է նաև անձնական բժիշկ նախատեսել ազգային ժողովի նախագահի համար։ Կորոնավիրուսի բուժմամբ զբաղվող վերապրոֆիլավորված հիվանդանոցներից մեկում արձանագրվել է 19-ից 20 շաբաթական հղի մահվան դեպք, հայտնել է առողջապահության նախարարը։ Անահիտ Ավանեսյանի փոխանցմամբ կին ունեցել է սուր շնչառական անբավարարություն երկկողմանի թոքաբորբ թոքերի 40% ախտահարմամբ։
Միացյալ Նահանգներում պատվաստումը պարտադիր կլինի պետական եւ մասնավոր ոլորտի աշխատակիցների համար, նախագահ Ջո Բայդենի COVID-19-ի դեմ պայքարի նոր նախագծով նախատեսվում է 80-ից 100 միլիոն մարդու պատվաստում։ Բայդենը պարտադիր է դարձրել պատվաստումը պետական ծառայողների, բուժաշխատողների եւ խոշոր ընկերությունների աշխատակիցների համար։ Մենք համբերատար ենք, բայց մեր համբերությունը հատնում է, ձեր չպատվաստվելը թանկ արժեցավ բոլորիս համար, հայտարարել է Ջո Բայդենը։